Ո՞վ է Ուրարտուի աստվածային թագով արքան։ Ասորեստանյան տերության արքաներից Սարգոն II-ը դեպի Ուրարտու իր հայտնի արշավանքի ժամանակ Արարատի թագավորության գլխավոր հոգևոր կենտրոններից Մուծածիրի Խալդի աստծո տաճարը գրավելու և այնտեղից վերցված ավարի թվում հիշատակում է Ուրարտուի Արգիշտի արքայի արձանի մասին։ Ակնհայտորեն խոսքը հին Մերձավոր Արևելքի հզորագույն միապետերից մեկի՝ Մենուայի որդի Արգիշտիի մասին է։ Համաձայն ասորեստանյան սկզբնաղբյուրի՝ Արգիշտիի արձանը կշռում էր 60 տաղանդ։ Արգիշտին, ինչպես աստվածը, կրում էր աստղազարդ թագ։ Նա աջ ձեռքը պարզել էր ողջույնի օրհնելու դիրքում։ Սա վկայում է, որ Արգիշտի արքան իրեն աստված էր հռչակել։ Աջ ձեռքը ողջույնի օրհնելու դիրքում պարզելը հատուկ է ինչպես հին մերձավորարևելյան տարբեր աստվածություններին, այնպես էլ արքաներին։ Ըստ երևույթին Արգիշտին ընկալվել է նաև որպես արքա աստված և պաշտվել առնվազն Արդինի Մուծածիրում։ Նախագծի գլխավոր գործընկեր Ակբա բանկ։